Երթվում եմ։ Փոքրինչ ուզված, բայց խրոխտ քայլերով նորակոչիկները մոտենում են անմիջական հրամանատարներին ու երաբլուր զինվորական պանթեոնում երթվում ազնվիրաբար ծառայել հայրենիքին։ Երթվում են։ Շաբաթներ առաջ զինված ուժերի շարքեր համալրած տղաները այսօր արդեն իրենց հարազատներին են ներկայանում որպես ազգային բանակի զինվորներ։ Ծառայության հասնելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում հանդիսավոր կերպով երթվում են։ Ծառայել հայրենիքիս, Հայաստանի Հանրապետությանը։ Եվ հանուն նրա չխնայել կյանքս։ Ենթարկվել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը և օրենքներին։ Հավերապահորեն կատարել հրամանատարների հրամանը։ Պահպանել ռազմական գաղտնիքը։ Ուտե դրժեմ երթուվեց, քո պատժվեմ օրենքի ամբողջ խստությամբ։ Երթվում են։ Երթվում են։ Երթվում են։ Մինչ զինվորները մեկը մյուսի հետևից երթվում են, նրանց հարազատները փորձում են գտնել իրենց զինվոր բորդիներին ու տեսախցիկներով տեսանկարանել հիշարժան օրվա ակնթարթները։ Երթվում են։ Ես պահիկ դողում եմ։ Ուրախությունից դողում եմ։ Հպարտություն եմ զգում, որ երեխաս մեծացել ու պետք է իր պարտականությունները կատարի, գնա հայրենիքը պաշտպանի։ Ինքը միշտ շտապում էր ծառայության համար, միշտ ուզում էր, որ շուտ գնա ծառայության, մեկ ասում է, պտի գնամ, շուտ գամ։ Տիկին Արմինեն երկար ճանապարհ է անցել սահմանապահ Մովսես գյուղից ներկա գտնվելու զավակի երթման արարողությանը։ Ասում է, այսօր իրեն ամենահպարտ մայրիկն է զգում։ Որդին Դավիթը համալրել է ազգային բանակի շարքերը զինվոր դառնալու հայրենիքն ու իրենց պաշտպանելու համար։ Սահմանն ու մեծացել է, մենք պատրաստ ենք ինքն էլ մեր հետ։ Ոչ մի ռոպե մենք սահմանը չենք թողել, մեր երեխաներն էլ մեզ հետ։ Հպարտ եմ, որ հայրենիքի պաշտպան կդառնամ ու պատրաստ եմ ամեն ինչի հայրենիքիս համար։ Տիկին Լուսինեն աչքը չի կտրում շարքում խրոխտ կանգնած որդուց։ Ասում է, խոսքեր չի գտնում նկարագրելու այն, ինչ զգում է զինվոր զավակին նայելիս։ Տղա է արդեն, մեր համար տղավարդ արդեն դառնում։ Չգիտեմ, չնայած ինքը իմ համար միշտ էլ մեծ տղա է եղել, միշտ։ Ես իր հետ միշտ խոսքին բան եմ եղել, բայց մեկ այսօր ուրիշ օր է մեր համար, հպարտ օր է։ Նույն անսահման հպարտության զգացմունքն են ապրում նաև Իսկանդարյանները։ Հպարտությունը չեմ կարող բացատրել միգուցե նաև բառերով, բայց դա զգացողությունը, որ շատ հաճախ չես զգում կյանքում։ Հիմա զգում եմ այն, որ երբևիցե չեմ զգացել, միգուցե չգիտեմ, պաշտպանված լինելը, երեխայի այն, որ ինքը հիմա անցել է ինձ ծառայության, բայց միշտ գոհունակությամբ է արտահայտվում։ Նոր եմ սկսում իմ ծառայությունը, բայց ամեն ինչ անելու եմ, որ արժանապատիվ ծառայություն տանեմ։ Երթման արարողության ավարտին նորընծած զինվորներին շնորհավորում ու բարի ծառայություն են մաղթում զորատեսակի հրամկազմն ու նորակոչիկների ծնողները։ Ամեն մի քայլը սրանից հետո կատարելուց դուք պետք է հիշեք այսօրվա երթման արարողությունը։ Եվ ես ձեզ որպես հրամանատար հրամայում եմ, որպես հայ, եղբայր և հայրենակից խնդրում եմ, երթման արարողությունից հետո երբ որ մոտենաք մեր հայրենիքի համար զոհված զինվորների շիրիմներին, եւս մի անգամ խոնարհվելուց երթվեք։ Եվս մի ակնթարթ եւ զենքերը անձնած կարճատև հարցակուրթային ներստացած զինվորները վազքով միանում են ծնողներին ու հարազատներին։ Համայն կողմից լսվում են զինվորներին ուղված բարեմաղթանքներ։ Բոլորը շտապում են զինվորներին փոխանցել իրենց ուրախությունն ու ծնողական հպարտությունը։ Եգյանս է։ Ինչ է սիրել Խոստանում։ Խաղաղ երկինք, անփորձանք, որ մեծնա, մեր շարքը լրացնի։ Մեր հայոց երկիրը, Հայաստանը խաղաղ անարիք պահ է։ Ներսես Սիվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուժ։